ճանապարհային ոստիկանների գործողությունների պարագայում օրենքը ուժի մեջ է մտնելու սեպտեմբերի 1-ից, հավատն նշեցին։ Այսինքն իրենք հավերժացած են օգտվելու, հասկանալի հարցերը ունի թե ոչ թվերը։ Իրենք կունենան, պիտի ունենան հնարավորություն այդ տեղում օգտվելու, բայց դա սեպտեմբերի 1-ից։ Ռիսկ կա արդյոք, որ անձինք կփորձեն վարել կասեցված վիճակում, բնականաբար կա, եթե չլիներ, ապա մենք կասեցված վիճակում վարելու համար ստիպված չենք լինի քրեական պատասխանատվություն սահմանել։ Ռիսկն էլ այն չափով է, ինչքան ինչ չափով, որ կա ռիսկ նախկինում, որ զրկված վիճակում էին վարում տրանսպորտային միջոց կամ վարելու իրավունք չունեցող անձինք էին վարում տրանսպորտային միջոց։ Բնականաբար միշտ կա ռիսկ, որ հնարավոր է լինեն մարդիկ, ովքեր չեն պահի օրենքը, դրա համար կա դրան համապատասխան պատասխանատվություն, ինչը ներկա պահին նախատեսված քրեական պատասխանատվությունն է։ Մենք հուսով ենք, որ միայն այդ քրեական պատասխանատվություն նախատեսված լինելը կզսպի եւ հետ կպահի մեր վարորդներին կասեցված կամ զրկված կամ վարելու իրավունք չունեցող անձանց տրանսպորտային միջոցներ վարելուց, բայց եթե կլինեն եւ կհայտնաբերվեն այդպիսիք, բնականաբար կլինի նաեւ օրենքով սահմանված համարժեք պատասխանատվության կիրառում։